Երեքշաբթի օրը հայտնի դարձավ, որ գերմանական իշխանությունները բավարարել են քաղաքական ապաստան հայցող թուրք զինվորականների և նրանց ընտանիքների անդամների դիմումները։ Գերմանիայի տարածքում գտնվող ՆԱՏՕ-ի ռազմակայաններում ծառայող թուրք զինվորականները քաղաքական ապաստան տրամադրելու խնդրանքով դիմել էին անցած տարվա հուլիսին տեղի ունեցած հեղաշրջման անհաջող փորձից և դրան հաջորդած զանգվածային ձերբակալություններից հետո։ Ապաստան տրամադրելու խնդրանքով Գերմանիայի իշխանություններին դիմած զինվորականները լուրջ հասկացներ ունեին, որ Թուրքիա վերադառնալու դեպքում կարող են քրեական հետապնդման ենթարկվել։ Nein, das Bundesamt für Migration hat in einigen Fällen Ներգաղթի դաշնային ծառայության որոշմամբ Գերմանիայի տարածքում ապաստան է տրամադրվել Թուրքիայի մի շարք քաղաքացիների։ Այդ որոշումը կայացվել է գործող օրենքների և կառավարության կողմից սահմանված չափորոշիչների համապատասխան, սակայն առանց գործադիր իշխանության միջամտության։ Բնական է, սակայն, որ Թուրքիայում տեղի ունեցած հեղաշրջման փորձին հաջորդած իրադարձությունները ազդել են այդ չափորոշիչների վրա, երեկ հայտարարում էր Գերմանիայի ներքին գործերի նախարար Թոմաս դե Մեզերը։ Նրա խոսքով Բեռլինում շատ լավ հասկանում են, որ այդ որոշումը ամենայն հավանականությամբ բացասաբար կազդի թուրք-գերմանական հարաբերությունների առանց այդ էլ ճգնաժամային վիճակի վրա։ Nun die Beziehungen sind ja schlecht. Հարաբերությունները իհարկե վատ են, դրա հետ մեկտեղ Թուրքիան ՆԱՏՕ-ի մեր գործընկերն է եւ անվտանգության ապահովման տեսանկյունից այդ երկիրը մեծ կարեւորություն ունի։ Բայց Թուրքիայում կայացած հանրակրթվեն եւ այնտեղ արձանագրվող քաղաքական զարգացումներն իրոք մտահոգիչ են։ Ամեն դեպքում մենք չենք ցանկանա իրավիճակը բարդացնել, հայտարարում էր Գերմանիայի ներքին գործերի նախարարը։ Թոմաս դե Մեզերի հայտարարություններին զուգահեռ Գերմանիայի դաշնային կանցլեր Անգելա Մերկելը երեկ Քյոլնում գործող ՎԴՌ ռադիոկայանի եթերում հայտարարեց, որ եթե Անկարան որոշի հանրակրթվի անցկացնել երկրում մահապատժի վերականգնման հարցի շուրջ, ապա Գերմանիայում բնակվող Թուրքիայի քաղաքացիները չեն կարողանա մասնակցել այդ քվեարկությանը։ Որպես կանոն մենք չենք պատասխանում հիպոթետիկ հարցերին, սակայն այս մի խնդիրը ցավոք սրտի այլևս դուրս է զուտ ենթադրությունների շարքից։ Մահապատժի վերականգնման հարցով հանրակրթվի անցկացնելու հեռանկարն արդեն իսկ քննարկվել է Թուրքիայում, ուստի շատ կարևոր է ընդգծել։ Գերմանիան չի թույլատրի իր տարածքում քվեարկություն անցկացնել մի խնդրի շուրջ, որը մենք կտրականապես մերժում ենք, հայտարարում էր Անգելա Մերկելը։